Երևանի քաղաքապետարանի պատանի հանդիսատեսի թատրոնն այս տարի կնշիր հիմնադրման 90-ամյակը։ 90 տարիների ընթացքում այս թատրոնը միշտ հաճելի եւ հետաքրքիր ժամանց է ապահովել բազում սերունդների համար անմնացոր ծառայելով իր հանդիսատեսին։ Համենվաս լինելով ուսուցողական ներկայացումներով պատանի հանդիսատեսի թատրոնը բոլոր ժամանակներում էլ եղել է մանուկների, պատանիների ու երիտասարդների սիրելի եւ նախընտրելի վայրերից մեկը։ Թատրոնի ստեղծագործական խումբն էլ չի խնայում ոչինչ հանդիսատեսին որակյալ եւ վառ գույներով ներկանալու համար։ Իսկ թե որքանով է 90-ամյա թատրոնը կարողանում մնալ պատանի իր առանձնահատկություններով եւ խնդիրներով անդերձ, փորձեցինք պարզել թատրոնում մեկ օր անցկացնելով ու ստեղծագործական խմբի հետ զրուցելով։ Պատանի հանդեսատեսի թատրոնի դերասան Վահան Միրակյանը կարծում է, որ յուրաքանչյուր երիտասարդ հանդիսատեսի հետաքրքրում է թատրոնի այն տեսակը եւ ներկայացումը, որը համապատասխանում է այսօրվա իրականությանը։ Թատրոնը 90 տարեկան է, քանի որ կարողացել է մնալ պատանի։ Այդքանով ամեն բան ասված է։ Հետևաբար պատանի հանդիսատեսի թատրոն կոչումը շուրջ 90 տարի ուղեկցել է հետևյալ թատրոնին։ Կարծում եմ յուրաքանչյուր երիտասարդի հետաքրքրում է այն ներկայացումը եւ թատրոնի այն տեսակը, որը որ արդիական է այսօրվա մեր ունեցած իրականության հետ։ 90-ամյա թատրոնի պատանի մնալը պայմանավորված է խաղացանկի, մտածողության եւ սերնդափոխություն ապահովելու շնորհիվ։ Սա փաստեց ռեժիսոր Դավիթ Հարությունյանը, ով 2017 թվականի սեպտեմբերից հանդիսանում է պատանի հանդիսատեսի թատրոնի ղեկավարվեստական ղեկավարը։ Մշակութային այս օջախը շեշտը դնում է երիտասարդություն թատրոն կապի վրա։ Ըստ ղեկավարվեստական ղեկավարի ճանոմ են ապահովել այնպիսի ներկայացումներ, որպեսի հանդիսատեսը մեծ ցիրով եւ հետաքրքրությամբ գա թատրոն։ 90-ամյա թատրոնը ես կարող եմ ասել, որ այո, պատանի է մնում իր եւ խաղացանկի եւ մտածողության եւ միշտ սերնդափոխություն ապահովող թատրոն է։ Պատանի հանդիսատեսի թատրոնը եւ նրա խաղացանկն է պատանիների համար, ճիշտ է, մենք ունենք երեկոյան ներկայացումներ, բայց մեծ մասը շեշտը դրվում է հենց պատանի հանդիսատեսի, ուրեմն պետքական անհրաժեշտ ներկայացումների գրականության, դասական, դպրոցական ամբողջ գրական այդ ծրագրի հիման վրա։ Այսօր հանրային պատկերացման մեջ կա կարծրացած կարծիք, որ թվայնացված դարաշրջանում երիտասարդ ծերունդը չի կարևորում թատեր արվեստի դերն ու նշանակությունը, այդպիսով քիչ այցելելով թատրոն։ Դավիթ Հարությունյանը հակադարձում է. միշտ էլ եղել է երիտասարդության մի զանգված, որը ձգտում է դեպի թատրոնը։ Կա երիտասարդության մի զանգված, եւ դա միշտ էլ եղել է, նույնիսկ երբ որ պատանի հանդիսատեսի թատրոնն էին հիմնում, ու ոչ բոլորն են սիրում թատեր արվեստը, ինչպես եւ ոչ բոլորն են սիրում դասական երաժշտություն։ Մեծամասամբ կարծում եմ երեխաները ձգտում են դեպի թատրոն, խոսքը մենակ պատանի հանդիսատեսի թատրոնի մասին չի։ Ու հարցը նրանում է, կարծում եմ, որ թե ինչ պահանջներով են գալիս եւ ընդհանրապես տանը եւ դպրոցում նրանց ինչպես են պատրաստում թատրոն գալու ու ներկայացում դիտելու, որովհետեւ դա լուրջ մշակույթ է։ 90-ամյա թատրոնի երիտասարդ մնալու գրավականը կամ այսպես ասած առեղծվածը բացահայտեց Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ, պատանի հանդիսատեսի հնաբնակ դերասան Արտաշես Շահվերդյանը, որ իրենք բեմից անդրադառնում են այնպիսի արդի թեմաների ու հարցերի, որոնք հուզում են երիտասարդությանը։ Դերասանը կարծում է, որ այդպիսով թատրոնը հետաքրքիր է դառնում երիտասարդների համար։ Հարցերը, որը որ բարձրացվում են հասարակության մեջ, միանշանակ անդրադառնում են նաև թատրոնի վրա, ու ինչքան մենք ուզենք թե չուզենք, պիտի անդրադառնանք այն հարցերին, որը հուզում է երիտասարդներին։ Պարոն Շահվերդյանի խոսքով, եթե թատրոնը կարողանում է լինել գրավիչ ու հետաքրքիր, ապա հանդիսատեսի պակաս չի զգացվում։ Ու եթե մենք կարողանում ենք լինել հետաքրքիր, գրավիչ, թատրոն գալիս է երիտասարդությունը, փարքաստում մենք դատարկ դահլիճներ գրեթե չենք ունենում, ոչ թե գրեթե, այլ չենք ունենում հաստատ։ Այս թվայնացված դարաշրջանում, թե որքանով է թատրոնը կարողանում մնալ մրցակցային դաշտում ու համապատասխան հետաքրքիր լուծումներով գրավել պատանի եւ երիտասարդ հանդիսատեսներին, ղեկավարվեստական ղեկավարի դիտարկմամբ այդ ամենը կապված է տեխնիկական գերհագեցած հնարավորություններից, որոնք էլ իրենց հերթին ամուրթելով կապված են ֆինանսական խոշոր միջոցների ու ներդրումների հետ, ինչը ցավոք թատրոնի ներկայիս գլխավոր եւ դեռևս չլուծված խնդիրներից մեկն է։ Ղեկավարվեստական ղեկավար Դավիթ Հարությունյանը շեշտեց, հարցը ինքնուրույն չեն կարող լուծել, պետության կողմից հարկավոր է ուշադրություն։ Այդ խնդիրները մենք միշտ հետևողական ենք, բայց դա ցավոք մենք ինքներս ինքնուրույն առայժմ չենք կարող լուծել, բայց դրա կարիքը իսկապես շատ մեծ է, շատ, որովհետև
մանավանդ սա երիտասարդական թատրոն է պատանիների եւ դիտարժանությունը ապահովելու իսկապես կա խնդիր։ Մենք շատ հաճախ փորձում ենք այլ արտահայտչամիջոցներով դա փոխանցել եւ դա ստացվում է։ Եվ ես հույսով եմ, որ մոտ ապագայում պետական ուշադրության եւ աջակցության շնորհիվ մենք կկարողանանք որոշակիորեն, եթե ոչ ամբողջովին, ձեռք բերել այդ տնտեսությունը։ Դերասան Արտաշես Շահվերդյանն էլ հավելեց, որ տեխնիկական միջոցների առկայությունը հնարավորություն կտա բեմում հրաշքի իրագործմանը։ Այսօրվա թվային աշխարհում, այսօրվա ինտերնետի հնարավորությունները, այսօրվա տեխնիկայի հնարավորությունները պիտի թատրոնին տան այն միջոցը, որ չեղած տեղից հայտնվի արքայազնը, այսինքն հրաշքը պիտի կայանա։ Դրա հնարավորությունները կան, բայց դրա համար ֆինանսը հարկավոր։ Բացի տեխնիկական միջոցների բացակայությունից, հայկական թատերաշխարհի ամենագլխավոր, ամենացավոտ եւ մնայուն խնդիրներից է դերևս թատրոնին ծառայող մարդկանց նվազագույն աշխատավարձերը, որի մասին միշտ բարձրաձայնվել, սակայն այդպես էլ մնացել է անպատասխան։ Հենց այս խնդրի պատճառով թատրոնը բոլոր ժամանակներում էլ կորցրել է շատ տաղանդավոր մարդկանց։ Կարևորագույն խնդիրներից նաեւ մեր թատերական գործիչների, թատրոնների, դերասանների, բոլոր թատրոնին ծառայող մարդկանց նվազ աշխատավարձերն են։ Ինչպես ամեն թատրոն, այդպես էլ պատանի հանդիսատեսի թատրոնն ունի յուրահատկությունը, որով տարբերվում է մյուսներից։ Ունենք առանձնահատկություն այս պատը։ Պատի կան նկարներ, դա մեր առանձնահատկությունն է, այս թատրոնի առանձնահատկությունը, այս բոլոր անձնավորություններն են, ովքեր աշխատում են այս թատրոնում։ Ինչպես դերասանը շեշտեց, պատանի հանդիսատեսի թատրոնը առանձնահատուկ կեր դերասաններով, ռեժիսորներով, գեղարվեստական ղեկավարով եւ այն մարդկանցով, ովքեր ներգրավված են թատրոնի աշխատանքների մեջ, անմնացորդ կատարելով իրենց պարտականությունները։ Անկախ իր խնդիրներից թատրոնը մշտապես փորձում է բավարարել հանդիսատեսի պահանջները, ինչ-ինչ են խանգարում թե տեխնիկական եւ թե ֆինանսական լուրջ խնդիրները։ Լրագրող Գևորգ Մողրովյան, օպերատորներ Հայկ Գալստյան, Արտյոմ Պողոսյան։